Սիրելի հեռուստատողներ, ինչպես խոստացանք, խոսել ենք շատ կարևոր կրթական ծրագրի մասին ու շատ լավ հնարավորության մասին, որը ընձեռնվելու է այն բոլոր բիզնես ոլորտի մասնագետների համար, ովքեր ցանկանում են կատարելագործել իրենց հմտություններն ու գիտելիքները կարիերայի աճի եւ անձնական զարգացման համար։ Խոսքս Executive MBA ղեկավարների համար ծրագիրն է, որը իրականացվում է Հայաստանում։ Մանրամասները կներկայացնեն մեր հյուրերը, տաղավարում պրոֆեսոր համաեվրոպական MBA ղեկավարների համար ակադեմիական տնօրեն Լեսլի Սզամոսին է, բարի լույս, good morning, եւ Յորքի համալսարանի եվրոպական կամպուս City College-ի պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանի եւ Վրաստանի ծրագրերի տնօրեն Լիլիթ Շահզադեյան, բարի լույս։ Բարի լույս։ Դե ինչ ներկայացնենք, ինչ է սպասվում, ինչ ծրագիր է սա եւ ինչպես ու ովքեր կարող են դիմել։ Well, a few words about the program. What kind of a program is an executive MBA program and who can apply to it? So the Pan-European Executive MBA from City College is a program that's really intended for managers and executives to upgrade their skills, their careers, their developments, while maintaining their work environment. It's a program we've been running here in Armenia for the last 6 years, 30 years throughout the region, and it really gives students the opportunity to network and to find new opportunities both in the country and outside the country. Ուրեմն այս executive ծրագիրը, որ մենք ներկայացնում ենք, Հայաստանում իրականացվում է 2016 թվականից, արդեն 6-րդ տարին է սկսվում։ Դա նախատեսված է նորարար ծրագիր է, նախատեսված է ղեկավարների եւ բիզնես ոլորտի մենեջերների համար, նրանց համար, ովքեր ցանկանում են զարգացնել իրենց կարիերայի հետագա կարիերան, եւ դա տալիս է փայլուն networking-ի կապեր ստեղծելու հնարավորություններ։ Executive MBA ծրագիրը տալիս է Շեֆիլդի համալսարանի MBA դիպլոմ է տալիս եւ այս տարվանից նաեւ մենք տալու ենք ինչպես նշեց Յորքի եւ Ստրասբուրգի համալսարանների Executive MBA, այո, երկու դիպլոմ մեկ ծրագրում։ Մեկ ծրագրում, որքան է տևում այդ ծրագիրը? The program lasts for 2 years. Yeah, the program is 24 months, about 24 months altogether. And that includes study trips to University of York, to University of Strasbourg, as well as to the Europe campus in Thessaloniki as part of the program, as well as here in Armenia. 24 ամիս է տևում ծրագիրը համընդհանուր։ Դա դասերն են, որոնք իրականացվում են այստեղ Հայաստանում, պրոֆեսորները ժամանում են այստեղ ուրբաթ-շաբաթ կիրակի օրերին, դա նաև ընդգրկում է երկու ուսումնական այց, Ստրասբուրգ եւ Յորք, եւ նաև Եվրոպական կամպուս City College Հունաստան, այսինքն 3 ուսումնական այց են ունենում ուսանողները իրենց ուսուցանման ընթացքում։ Այսինքն այդ 24 ամիսների ընթացքում ոչ միայն կսովորեն յուրաքանչյուր ուրբաթ-շաբաթ եւ կիրակի Հայաստանում, այլ նաև հնարավորություն կունենան մեկնել 3 ուղղություններով։ Իսկ այդ ուրբաթ-շաբաթ կիրակի հասցնում ենք սովորենք, որ վերջում էլ 2 դիպլոմ ունենանք։ Հասցնում ենք, ունենք այս 6 տարվա ընթացքում մենք ունենք արդեն 2016-ից սկսած ունենք մոտ 100 շրջանավարտներ, որոնք գալիս են Հայաստանի տարբեր ոլորտներից եւ պետական եւ բիզնես ոլորտներից, մենք ունենք բազում մասնագիտություններ, մենք ունենք ընդ որում ասեմ, որ Executive MBA-ը 6 մասնագիտություն է տալիս, դա General Management-ն է, ընդհանուր կառավարում, մենք ունենք Marketing, մենք ունենք ֆինանսներ, լոգիստիկայի կառավարում, ունենք առողջապահության կառավարում եւ մարդկային ռեսուրսների կառավարում եւ այս բոլոր ոլորտներում մենք ինչպես հասկանում ենք ունենք դիմորդներ եւ ովքեր հաջող ավարտել են շրջանավարտներ են եւ ընդ որում այսօր մենք ունենք նաեւ երեկոյան միջոցառում 1 տարվա 1 դաթարից հետո մենք այսօր իրականացնում ենք դիպլոմների հանձնման արարողությունը ուսանողներին, շրջանավարտներին, մենեջերներին։ Ինչ որ պետք է անցած տարի լիներ, այո, 1 տարի իրենք սպասել են, որպեսզի ստանան իրենց Շեֆիլդի համալսարանի MBA դիպլոմները։ Լեն շնորհավորում ենք նրանց։ Նշեցիք այս տարիների ընթացքում փաստորեն 100 ուսանող ստացել է կրթություն եւ նաև եղել են հաջողակ դեպքեր, այսինքն հաջողությունների են հասել։ Ես կխնդրեմ նաև ներկայացնել ինչ է տալիս այս ծրագիրը մեր հայ ուսանողներին։ As we mentioned, we have more than 100 students who graduated from our program, and could you please say what it gives? Because of course, for these 100 people, we had also our success stories and what the program gives to the. I think what the program gives to students is the opportunity to really engage even more in the international marketplace. I've been coming up here for 6 years now. Actually my great grandmother was Armenian, so it's a little bit of a homecoming at the same time.
But what we've seen is really the opportunity there's huge potential in this country. And it's just that next step, that European education, that global education, that will really help expand the country further. And I think that's one of the big advantages, the networking that comes from it with our 4,000 graduates that we have throughout the region as well. Ուրեմն իդեպ պարոն Սամոսին նշեց, որ իր տատիկի grandmother, տատիկի մայրը հայ է, այո, ինքը ունի նաև հայկական արյուն եւ այն 6 տարիների ընթացքում, որ ինքը գալիս է Հայաստան, այն ինչ ուզում եմ մատնանշել, դա այս ծրագիրը տալիս է միջազգային բիզնես շուկային առնչվելու հնարավորություն։ Այդ եվրոպական անգլիական կրթության համընդհանուր կրթության միջոցով ուսանողները կարող են առնչվել եվրոպական միջավայրին, եվրոպական գլոբալ բիզնես միջավայրին, դա է առավելագույն երևի թե հնարավորությունը, որ տրվում է, եւ ինչպես ասեց, այս երկրում 6 տարի է արդեն մենք անում ենք, կա մեծ պոտենցիալ մարդկանց մոտ եւ ընդհանուր առմամբ կա զարգացման եւ ցանկություն եւ մեծ պոտենցիալ։ Իսկ ուսանողները ավարտելուց հետո մնում են Հայաստանում։ Գիտեք ինչ, մեր ուսանողները կարևոր պոտենցիալը։ Այո, մեր ուսանողները արդեն կայացած այստեղ մարդիկ են, նրանք համալսարան ավարտած կամ դպրոց ավարտած երեխաներ, ուսանողներ չեն, նրանք արդեն այստեղ մարդիկ են, միջին տարիքը ընդ որում 35 տարեկան է, ովքեր ունեն ընտանիք, ովքեր ունեն կայացած աշխատանք, ունեն հաստատուն դիրք։ Լավ, ընտանիքին կվերցնենք գնան։ Դեռ մնում են, այո, մենք իրենք բոլորը աշխատում են, մենք ունենք այսպես ասած success story, հաջողակ պատմություն, որոնք ցույց են տալիս, թե ինչպես է կայացել, ինչպես է իրականացել եւ ինչպես է զարգացրել թե իր բիզնեսը, թե իր կարիերան։ Սա հնարավորություն է ամեն դեպքում։ Հաղորդման սկզբում երբ որ խոսում էինք, ամենավերջում չհասրեցինք շփվել նաեւ կրթաթոշակի, չէ՞, եթե չեմ սխալվում հաշվով։ Այ կրթաթոշակի, ինչ կրթաթոշակի մասն է խոսքը գրում եւ սրա շուրջ էլ փորձենք ավելի տես մանրամասն։ This is about the scholarship that we provide to the country Armenia. One of the mandates of the Europe campus is to make international education available within the region at a price point that is in relation to the countries themselves, and that's one of the big things that we've tried to do through all the countries that we work in, to make sure that we give whoever would like that type of education, international education, the opportunity to be able to afford it, because unfortunately MBA programs are expensive, but we always, through our scholarship programs, through the things that we do inside the different countries and communities, to make it available and accessible to as many people as possible. Համալսարանը, եվրոպական կամպուսը իր կորպորատիվ սոցիալ պատասխանատվությունը այսպես ունի եւ ինքը պարտավորված է այդ միջազգային կրթությունը հնարավոր դարձնել երկրում, որովհետեւ MBA ծրագրերը բավականին թանկ են ընդհանուր առմամբ աշխարհով մեկ եւ համալսարանը պարտավորված է հնարավորություն տալ այդ երկրի ժողովրդին ստանալ այդ կրթությունը եւ առնչվել այդ միջազգային կրթությանը եւ դա բնականաբար արվում է scholarship-ների միջոցով։ Ես մի փոքր ավելացնեմ, Հայաստանին տրվում է բավականին մեծ կրթաթոշակ զեղչի ձևով, դա եւ այդ նախնական դիմորդների համար մեկ կրթաթոշակ է, ովքեր կդիմեն որոշակի ժամկետը մինչև հունիսի 30-ը մեծ կրթաթոշակ է, այո, ժամկետ առաջ մենք ունենք 3 ժամկետ, մեկը դա հունիսի 30-ն է, որը առաջի փուլն է կրթաթոշակի, երկրորդ ժամկետը դա օգոստոսի վերջն է, որը երկրորդ փուլն է, մի փոքր ավելի բարձրանում է գումարը, եւ երրորդ ժամկետը արդեն օգոստոսի վերջից դիմողների համար է, դա արդեն երրորդ փուլն է, միևս մի փոքր ավելի բարձրանում է, բայց այս բոլոր ժամկետների հետ համատեղ բավականին մեծ զեղչ է տրվում, որովհետեւ իրական նոմինալ արժեքը շատ ավելի ցանկ է, բայց ինչպես նշեցի, հայաստանյան դիմորդների համար տալիս է հնարավորություն։ Այս ամբողջ ծրագրին ոնց կարող են դիմել, մինչև երբ կարող են դիմորդները դիմել։ How to apply to the program and what are the deadlines and Sure. Well, we have one of our first scholarship programs comes up at the end of June, so up until the end of June, and then the second one is the end of August at a slightly more expensive rate. It's simply a matter of having some reference letters, a copy of a degree or transcript, and a letter explaining why an MBA program is best, and then we will go through a process of interviewing the students,
and bringing together the best group of individuals we can into the classroom so that everybody gets what they want out of the program itself. Ես մի փոքր ինչպես ասեց այդ 3 ժամկետներն են եւ ունենք այստեղ գրասենյակ Հայաստանի ներկայացուցչական գրասենյակ, որը ապահովում է բոլոր այդ թղթաբանական գործընթացը։ Ուսանողները իդեպ մեծ մոտ կարծրացած, որ պետք է համալսարան ընդունելու համար պետք է քննություն հանձնել։ Ոչ, այստեղ ուղղակի դիմում են application, այդ դիմումի ձևն է, շատ կարեւոր է նամակ ինչու եք ուզում motivation, այո, նամակ ինչու ես ուզում դիմես, բնականաբար այնտեղ կա փաթեթ դիպլոմա եւ գնահատականների ներդիրը եւ բնականաբար անգլերեն լեզվով է քննությունը, պետք է տիրապետեն անգլերեն լեզվին, կա IELTS, կա TOEFL, կա համալսարանի ներքին թեստ, որը իրականացնում են համալսարանի պրոֆեսորը եւ ունենք նաեւ ինտերվյուներ, որոնք վերջնական փուլը ինտերվյու են անցնում, հեշտ է, դժվար չի։ Հեշտ է ու որքան շուտ դիմեք, այդքան ավելի շատ կզեղչվի, այնպես որ շտապեք, սիրելի ուսանողներ, այս դեպքում արդեն կայացած դիմորդներ դիմենք։ Իդեպ նաև խոսենք Brexit-ի մասին, որի հետևանքով փաստորեն Եվրոպական միության բազմաթիվ ուսանողներ այսպես առերեսվեցին տարբեր խնդիրների հետ, նրանց մուտքը բրիտանական կրթական հաստատություններ կարծես թե որոշակի առումով սահմանափակվեց։ Հետաքրքիր է մեր ուսանողները, մեր դիմորդները կստանան բրիտանական աստիճան նույնպես թե միայն եվրոպական է լինելու։ Ես մի փոքր պատասխանեմ եւ հետո հարցնեմ պարոն Սզամոսին։ Այս ծրագիրը տալիս է հնարավորություն, որպեսզի իրենք այստեղ Հայաստանում աշխատելով, ապրելով եւ հաճախելով դասընթացներին ստանան այդ բրիտանական կրթությունը, բրիտանական գիտական աստիճանը եւ բրիտանական դիպլոմը։ Ինչպես ասեցի նաեւ ֆրանսիական այս տարվանից եւ ինչպես ասեցի, այսօր տրվելու է այդ դիպլոմները։ Հիմա պարոն Սզամոսի բոլոր 3 աստիճաններով փաստորեն։ Մենք տալիս ենք այո, եւ դիպլոմ, եւ գիտական աստիճան, եւ բնականաբար կրթություն, որ ամենակարևորն է։ Պարոն Սզամոսին ուղեմ Brexit-ի պահով այդ որ few words about Brexit that gave this, difficulty to the European students to not only European, also Armenian. To everybody, to everybody. Brexit really changed the game in a lot of ways for business within Europe and beyond. And it just, if anything, it just made things more complicated. And that's one of the reasons that we developed this dual degree program with the University of Strasbourg and created what we call this pan-European. So we're stretching right from the UK through to Armenia and into the Caucasus region. And from a business standpoint, it just means an extra level of complication, but an extra level of opportunities for both Armenian businesses, but as well as businesses throughout Europe, and from an educational perspective as well. Brexit-ը, ինչպես ասում են, դժվարացրեց խաղը եւ եվրոպական եւ հայկական եւ բոլոր երկրների համար, բայց միևնույն ժամանակ տվեց հնարավորություններ եւ դա էր պատճառը, որ այսպես կոչված ստեղծվեց այս pan-European համաեվրոպական executive MBA ծրագիրը, որը կապեց Եվրոպան Անգլիայի հետ եւ նաեւ կապեց Հայաստանի հետ, տալով այդ հնարավորությունը զարգանալ եւ հետագա բիզնես ոլորտը զարգացնել։ Այո, դա ինչ սիրելի դիմորդներ, եւս մեկ անգամ հիշեցնում եք, որ կարող եք դիմել այս ծրագրին, ուսումնառության ընթացքում դուք հնարավորություն կստանաք մասնակցել 3 կրթական ուղղությունների մեկնելով Յորքի համալսարան, Ստրասբուրգի համալսարան եւ Սալոնիկի City College, ճիշտ ասացի ամեն բան, ուսումնական շաբաթներն անցկացնելու նպատակով։ Եվ հնարավորություն կունենա ձեր գրեն 2 միանգամից դիպլոմ եւ կրթական։ Այո, մեկնել այդ երկրներ ավելի այնտեղ առնչվել ավելի այսպես սերտ Մի խոսքով, ուսումը մեզ համար շատ կարևոր է ու վստահ եմ, որ դուք այս դաշտում շատ ակտիվ կլինեք։ Սիրելի դիմորդներ, ոնց որ արդեն ընդունված է ասել։ Այո, եւ վերջում եթե ավելացնելու բան ունեք, վարկաներ են մնացել։ Չմոռանալով այն հանգամանքը ապրելով եւ աշխատելով եւ ուսուցանելով Երևանում։ Միմիայն մենք այստեղ զարգացնում ենք, ինչպես պրոֆեսորը նշեց, այո, մենք ունենք այդ պոտենցիալը, պարզապես պետք է օգտագործել այն։ Շնորհակալություն, որ օրը սկսեցիք մեզ հետ։ Ձեզ այսօր հրաշալի երեկո ենք մաղթում, բոլորին կշնորհավորենք եւս մեկ անգամ, իսկ մեր եթերը շարունակվում է երաժշտությամբ։ Շնորհակալություն։